Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Վերջերս Միացյալ Նահանգների Սենատի Կոմիտեն որոշել է Հայաստանին հավելյալ միջոցներ տրամադրել ժողովրդավարական և տնտեսական բարեփոխումների համար։ Իդեպ նախաձեռնության հեղինակներն են սենատորներ Լինդսի Գրեմը և Քրիս Վան Հոլենը։ Հավելյալ հատկացումները կկազմեն 17.6 միլիոն դոլար տնտեսական աջակցության զարգացման հիմնադրամից։ 1.5 միլիոն դոլար կհատկացվի թմրանյութերի դեմ պայքարի, 600,000 դոլար միջազգային ռազմական կրթության և 1 միլիոն դոլար օտար երկրյա զինված ուժերի ֆինանսավորման համար։ Անդրադառնալով Արցախի հիմնահարցին, Սենատը իր աջակցությունն է հայտնել ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեությանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբը վերջերս նամակով դիմել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոին և պաշտպանության նախարար Մարկ Էսպերին, դժգոհելով Ադրբեջանին տրամադրվող ռազմական օգնության ծավալների մեծացման համար։ Նամակը ստորագրել են կոնգրեսականներ Ֆրանկ Փալոնը, Ջեքի Սպիերն ու Ադամ Շիֆը։ Հայկական հանձնախմբի ղեկավարները կոչ են արել Միացյալ Նահանգների պետքարտուղարությանը և պաշտպանության նախարարությանը հաշվի առնել Ադրբեջանի վերաբերյալ 1992 թվականին ընդունված 901-րդ բանաձևը, որով արգելվում է Ադրբեջանին ամերիկյան ուղիղ օգնության տրամադրումը, քանի դեռ Ադրբեջանի ղեկավարությունը քայլեր չի ձեռնարկել Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի շրջափակման դեմ և չի դադարում ռազմատենչ գործողությունները։ Նամակում կոնգրեսականները խնդրում են պետքարտուղար Մայք Պոմպեոին և պաշտպանության նախարար Մարկ Էսպերին մանրամասն տեղեկություններ տրամադրել Ադրբեջանին տրվող օգնության վերաբերյալ։ Վերջերս Նյու Յորքում տարբեր հանդիպումների ժամանակ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան նացիստների կողմից հրեաների ցեղասպանությունը և Գազայի հատվածում վայրագությունները նույն տեսանկյունից է դիտարկում։ Նետանյահուն Էրդողանին պատասխանել է, որ այն պետությունը, որը իր սեփական երկրում սպանում է քրդերին և հերքում է հայ ժողովրդի սարսափելի սպանությունը, Իսրայելին քարոզ չի կարող կարդալ։ Էրդողան, դադար իր ստել, ասել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ Ardzaganki հաղորդումները կարող են դիտել բացելով ardzagangtv.com website-ը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք ardzagangtv.com և Ardzaganki-ը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ Սերժ Թանկյանի System of a Down Rock խումբը 2020 թվականի եվրոպական շրջագայությունից ստացված ողջ հասույթը նվիրելու է Հայաստանի Իմ քայլը բարեգործական հիմնադրամին։ Իմ քայլը բարեգործական հիմնադրամը իրականացնում է ծրագրեր կրթության, առողջապահության, սոցիալական ապահովության և բնապահպանության ոլորտներում։ Իդեպ Իմ քայլը հիմնադրամը ստեղծվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի նախաձեռնությամբ։ System of a Down Rock խմբի հայ մենակատար Սերժ Թանկյանը Իմ քայլը հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ է։ Հարգելի բարեկամներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վերջին նկարահանումները սինեմատոգրաֆիկ ոճով։ Կարող եք օգտվել մեր ծառայությունից ձեր հարսանեկան, ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարությունների համար։ Where the day flows, only time.
Աշնանային ճամփորդությունների համար Երևան քաղաքը ըստ Ռուսաստանի զբոսաշրջիկների անկախ պետությունների համագործակցության լավագույն քաղաքների երյակում է ընդգրկվել, հայտնում է զբոսաշրջային Տուրստադ կայքը։ Անկախ պետությունների համագործակցության լավագույն քաղաքների առաջին երյակում են Մինսկը Բելարուսից, Աստանան Ղազախստանից, Երևանը Հայաստանի Հանրապետությունից։ Ըստ Տուրստատի զբոսաշրջիկները ուղևորությունների ժամանակ մեկ օրվա կացության և սննդի համար ծախսում են 40-ից 100 դոլար։ Զբոսաշրջիկները նախընտրում են Մինսկ և Երևան մեկնել հանգստյան օրերին, իսկ Բաքու և Աստանա գնումների համար։ Ardzagang հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են Ardzagang-ի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը՝ հայկական երաժշտությամբ, երգու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Ardzagang հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Ardzagang-ի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Ամերիկահայ հեռուստահաստղ Քիմ Քարդաշյանը պլանավորում է Հայաստանին օգնել առևտրի մեծացման և հայերի համար աշխատատեղերի ստեղծման հարցում, ինչը ներառում են նաև ապագայում Հայաստանում սկիմսի արտադրությունը, նշել է Քիմ Քարդաշյանը։ Ըստ տվյալների, Քիմ Քարդաշյանի սկիմս բրենդը բարձրորակ ներքնաշորեր է արտադրում Թուրքիայում, որն էլ սպառվում է աշխարհով մեկ։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը, եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է։ Անցյալ կիրակի Նյու Յորքի աշխարհի առաջ Carnegie Hall-ը դարձյալ հայկական շունչ էր ստացել։ Direct Help to Armenian People կազմակերպությունը իր ամենամյա Armenian Youth Talent մրցաշարներ կազմակերպել գեղեցիկ դասական երաժշտությամբ նվիրված Կոմիտասի և Հովհանես Թումանյանի 150-ամյակներին։ Մենք գտնվում ենք աշխարհահռչակ Carnegie Hall-ում և այս պահին այնտեղ սկսվելու է Armenian Youth Talent-ի եզրափակիչ փուլը 10-րդ տարին է և 10 տարի շարունակ այս ամենը կազմակերպում է այս միջոցառման հիմնադիրը դոկտոր Սվետլանա Ամիրխանյանը։ Ինչպես եք այսօր? Շնորհակալություն, շատ լավ, հոգնած, բայց հաճելի հոգնածությունով։ Ինչպիսին է այս տարի Armenian Youth Talent-ը, ինչ է տեղ ունենալու այս տարի? Փաստորեն այն նվիրված է Հովհանես Թումանյանի 150-ամյակին և Կոմիտասի 150-ամյակին։ Այո, և գիտեք ինչ, սա շատ նշանավոր տարի է, բոլոր կազմակերպությունները նշում են, մենք էլ նույնպես, բայց տարբերությունը ինչումն է, որոշ կազմակերպություններ նշում են միայն Կոմիտասի 150-ամյակը, հատկապես եկեղեցիները, մենք ընդգծում ենք նաև Թումանյանի 150-ամյակը, և մեր հայկական դպրոցի երեխաները, Էրեբունի հայկական դպրոցի երեխաները Նյու Ջերսի, պետք է Թումանյան արտասանեն, այս Այսպիսով մենք ուզում ենք, որպեսի այն երեխաները, որոնք հայ են և քիչ թե շատ գիտեն մեր պատմությունը և մեր գրականությունը, մեկ անգամ էլ անդրադառնան և ավելի լավ ծանոթանան Թումանյանի գործերին և օտարներն էլ կարող են մտածել և գնալ Google և տեսնել և ինչ հռչակավոր պոետներ մենք ունենք և ինչպիսի հզոր, լավ, հարուստ մշակույթի տեր ենք, մենք փոքր ժողովուրդ ենք, բայց մեծ շատ մեծ մշակույթով։ Փոքր ժողովուրդ մեծ ասելիքով, մեծ մշակույթով և մենք վերցնում ենք Carnegie Hall-ը, աշխարհահռչակ Carnegie Hall-ը, դա շատ եւս կարևոր է։ Ուզում եմ մի քիչ տեխնիկական, կազմակերպչական հարցերի մասին ասեք, որովհետև միշտ խոսում ենք այլ պահերի մասին, բայց չենք խոսում միգուցե օժանդակության և սպորտի մասին։ Ձեզ ովքեր են օգնում այս գործում? Շատ շնորհակալություն այս հարցի համար։
օգնությունը շատ պետք է։ Նախնիներում մենք ստանում ենք ավելի շատ նվիրատվություններ, որոշ մարդիկ եւ որոշ կազմակերպություններ այս տարի ճիշտ ասած ճուղարկեցին իրենց օգնությունը մեզ, բայց օգնեցին եւ մենք կարողացանք մեր ծախսերը ծածկել։ Ցավոք սրտի այս տարի մոնիտորի օվարդը չենք տալու, որտեղ այդ գումարը չկա, որպեսի տանք, բայց հույսով են, որ ապագայում, եթե նորից Նազարյան Foundation-ը մեզ նորից շարունակի օգնել, օրինակի համար եւ EGB-ն շարունակի օգնել, մենք կկարողանանք այդ տրադիցիան շարունակել։ Եվ շատ կարևոր է, որ մենք պահպանում ենք Կարնեգի խոլը։ Ինչու համար երեխաներին դա շատ մեծ օժանդակություն է իրենց ապագայի համար։ Նաև ինչպես միշտ այս տարի էլ մենք հրավիրում ենք Կարնեգի խոլ հայտնի դաշնակահար Հայաստանից, եւ երեխաները տեսնում են ուրիշ մակարդակի կատարողական, այսպես ասած, performance-ը, իրենց կատարողականությունը։ Այդ ամեն ինչը դաս է, այդ ամեն ինչը նշանակություն ունի երեխաների ականջները բացվելու, ընդունալու նոր երաշտությունը։ Այնպես որ Աստված տա կշարունակենք, եւ հույսով եմ լավ կլինի ապագայում։ Շատ շնորհակալություն Արձականքին, որը միշտ օժանդակում է, միշտ մեզ օգնում է եւ մեզ օգնություն է տարածվում, որովհետեւ information-ը, որը ձեր միջոցով մարդիկ ստանում են, օգնում է մեզ, եւ մենք ստանում ենք այս գումարը, որ մենք ստանում ենք, օգնում են նաեւ ապագայում, եթե ինչ-որ մի բան մնում է հայկական դպրոցին Նյու Ջերսիի։ Իսկ մենք շնորհակալություն հայտնենք այս ամենի հիմնադրին, հեղինակին, դոկտոր Սվետլանա Ամիրխանյանին։ Իհարկե օգնությունները շատ կարևոր են, բայց շարժիչ ուժը միևնույնն է դոկտոր Սվետլանա Ամիրխանյանն է։ Ձեզ երկար տարիների կյանք։ Այո։ Եվ ես կուզենայի հատուկ շնորհակալություն հայտնել մեր ժյուրիի անդամներին, հատկապես Վաղարշակ Հովհանյանը, որը ամենասկզբից հիմնադիրներից մեկն է եղել, մեր Մարինան Բագդասարովան, որը ամենաառաջորդվանից մենք իրար հետ ենք աշխատում, Կարենը Հակոբյան եւ նաեւ Լուսինե Բադալյանը եւ Դիանա Վասիլյանը։ Մենք ունենք նաև մայստրո Խորեն Մեխանիջանը մեր շարքերի մեջ, բայց հիմա առողջական հարցերով ինքը չի մասնակցում, բայց իրեն հոգին եւ իրեն սիրտը մեր հետ է միշտ։ Ծրագիրը սկսվեց Նյու Ջորզիի համազգային հայ կրթական եւ մշակութային միության Արեգա Գիրչախմբի ելույթով, որին էլ հաջորդեց Նյու Ջորզիի Էրեբունի վարժարանի մանուկների արտասանությունը Հովհանես Թումանյանի բանաստեղծություններով։ Այս պայն մեծ սիրով եմ ուզում ձեզ ներկայացնել մեր հյուրին։ Մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության նարեկացի մեդալակիր, օպերային երգիչ, տաղանդաշատ անձնավորություն Վաղարշակ Օհանյան։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, պոզիտիվ։ Շատ շնորհակալություն ներկայության համար։ Այսօր Կարնեգի հոլում մեկնարկում է 10-րդ Armenian Youth Talent-ը, որին դուք շատ մեծ ներդրում եք ունեցել տարիների ընթացքում։ Խնդրեմ մեզ պատմեք դրա մասին։ Այո, հիմնադրեցինք 10 տարի առաջ, այդ 10 տարին շատ արագ անցավ եւ շատ մեծ գործեր է արվել, ինչ առումով որ տեսնում ենք այսօրվա մեր մասնակիցները պրոֆեսիոնալ երաժիշտներ են դարձել եւ արդյունքը ակնհայտ է, եւ Ամերիկայում, երբ որ ստանում ես ոչ միայն երաժիշտի մասնագիտություն, այլ որպես երկրորդ մասնագիտություն, քոլեջները քեզ տալիս են մեծ սկալերշիփ որպես տաղանդաշատ երիտասարդ։ Շատ մեծ բան է եւ շատ ընդունված է Ամերիկայում։ Ներկայացնելով այս գեղեցիկ լեգենդար դահլիճը երեխաների աշխարհայացքում շատ բան է փոխվում։
այն առումով ակուստիկի եւ ասենք էսթետիկային առումով եւ երեխաները զգում են այդ հաճը եւ տանում ամբողջ իրենց կարիերայի ընթացքում եւ միգուցե այսօրը կփոխի նաեւ շատ աշխարհայաց նոր մասնակիցների համար եւ մեր հիմնական նպատակը այս տարի իհարկե բացի նրանից որ 10 տարին ենք նշում նաև կոմիտասի համընկավ կոմիտասի եւ Թումանյանի 150-ամյակի եւ պրոգրամում ներգրավել ենք կոմիտասյան երգեր եւ Թումանյանի բանաստեղծությունները եւ հետաքրին նաեւ է որ ժամանել են նաեւ Սան Ֆրանցիսկոյից Լոս Անջելեսից արբետ ոչ հայեր որոնք երգում են հայերենով շատ գովելի է դա եւ կարեմ ասեմ ավելին որոնք նաեւ մեկնում են Հայաստան որտեւ հավանել են երգը հավանել լեզուն եւ արվեստը ամպես է իրենց ներգրավել որ կարողանում ենք նաեւ տուրիզմը զարգացնել Հայաստանում եւ շատ ուրախ եմ տեսնելու կենտրոնի փողոցներում մեր երաժիշտներին որոնք հիշում են եւ շատ ոգևորությամբ մեկնում են Հայաստանից այն հույսով, որ նորից պիտի գնան։ Շատ-շատերը նաև ընդունվել են Հայաստանի կոնսերվատորիա ուսումը շարունակելու եւ արդյունքները, ապտուղները մենք տեսնում ենք մեր արած այս տարվա ընթացքում։ Տարիներ շարունակ եղել եք ժյուրի անդամ եւ ուզում եմ հասկանամ, երեխաների պատրաստվածության մակարդակը տարեց տարի ինչպես է փոխվել։ Մենք սկսեցինք միայն հայ երիտասարդների համար առաջի տարին, բայց հետո ես առաջարկեցի, որ դա լինի ինտերնացիոնալ, բաց լինի ոչ հայ երեխաներին, երիտասարդներին, մինչև 18 տարեկան, որոնք կարող են եւ պարտադիր պետք է նվագեն կամ երգեն հայերեն, ուրեմն ստեղծագործություններ, եւ դա մեծ արձագանք գտավ, ինչպես համայնքում, այնպես էլ Ամերիկայի ուրիշ նահանգներում շատ ոգևորությունը մեծ է եւ ավելի լրջանում է տարեց տարի, որովհետեւ նորից կրկնում եմ, երեխաները տեսնում են, իրար լսում են, սա նաեւ դպրոց է, այս երկու ժամը նաեւ դպրոց է իրար լսելու, իրենց ուժերը չափելու միանց հետ, նոր ռեպերտուար վերցնելու եւ տեսնում ենք, թե ինչքան տաղանդավոր երիտասարդներ կան մեր շուրջը։ Եվս մեկ հարց, ձեր անձնական ծրագրերը ինչպիսին են, որովհետև բացի այս ամբողջ զբաղվածությունից, դուք նաև ունեք ձեր գործունեությունը որպես օպերային երգիչ, թե այստեղ Նյու Յորքում, թե բնականաբար այստեղի սահմաններից դուրս։ Մոտակա ծրագրերը։ Նախ ես դասավանդում եմ 25 տարի է արդեն դասավանդում եմ Նյու Յորքի կատարական արվեստի դպրոցում վոկալ բաժնում եւ ունեմ 120 հոգեանոց երջախում, իմ սաները ընդունվում են շատ պրեստիժ քոլեջներ, ինչպես Եվրոպայի, այնպես էլ Ամերիկայի։ Նոր վերադարձա Երևանից, որտեղ վարպետաց դասեր անցկացրեցի երիտասարդական ծրագրի համար օպերային մեր պետական թատրոնի, որոնց հետել ենք համագործակցում եւ այդ տաղանդաշատ մի քան երիտասարդներ պիտի մեկնեն Վաշինգտոն National Opera-ի կատարելագործման։ Եվ իմ կոլեգաների հետ բարևում եմ բոլորին Հայաստանում եւ այստեղ ծրագրերը Սան Ֆրանցիսկոյում մենահամերգ ունեմ հոկտեմբերին, նոյեմբերին Իսրայել պետք է մեկնեմ, Վանկուվեր Կանադա, բացի դասավանդելուց նաեւ ես կատարող եմ, ասեմ ավելին, որ դասավանդելուց շատ բան ենք սովորում նաեւ մեր ուսանողներից։ Ձեզ մաղթենք հաջողություն, շնորհակալություն հայտնենք ձեր գործունեության համար, շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Այնուհետև մեկ մյուսին հաջորդեցին ընտրված պատանիների ելույթները։ Thank you.
Հետը կոմպոզիտոր մայստրո Կոնստանտին Պետրոսյանը, որին բոլորս ճանաչում ենք, սիրում ենք նրա երգերը։ Բարև ձեզ, ինչպես եք։ Շատ լավ, շատ լավ։ Այսօր հիանալի օր է, մեզ բոլորիս համար շատ հետաքրական։ Դեք այսօր Կարնիգի հոլում պետք է կայանա երիտասարդական այսպես համբերգ, որը որ նվիրված է Կոմիտասի 150-ամյակին եւ Հովհանես Թումանյանի 150-ամյակին։ Եվ ինձ համար հատկանշական է, որ այս համերգը, որը որ Կարնեգի հոլում է այսօր լինելու 10-րդն է թվով, եւ գազմագերպությունը, որը որ գազմագերպել է այս համերգը, ղեկավարությամբ դոկտոր Սվետլանա Ամիրխանյանի, եւ ուրեմն այս գազմագերպությունը Direct Help to Armenian People, շատ մեծ գործ է կատարում իրենց երեխաները, որոնք որ այստեղ շահում են, հետո մենք բախտ ունեցանք իրենց տեսնել եւ լսել Բոստոնում եւ Providence-ում, եւ սա շատ լավ երևույթ է այս պարագան, ինչու եմ ես այստեղ հավանաբար դա էլ ձեզ պետք է հետաքրքրի, որովհետեւ արից ստեղծվեց Հայաստանից ներգայացնել մի փայլուն երիտասարդ կատարող դոկտոր երաշտագետ Հայաստանի գիտության ակադեմիայի արվեստի ինստիտուտի գիտաշխատող Լիլիթ Արտեմյանին, որը որ այստեղ պետք է ուրեմն ելույթ ունենա այսօր որպես պատվոհյուր, եւ պետք է ներգրավի թե հայ կոմպոզիտորների, թե նաեւ ամենակարևորը Կոմիտասի մի քանի օրիգինալ բառերը դաշնամուրի համար, եւ մենք ուրախ ենք, որ ուրեմն իրեն հետ ուղեկցում ենք իրեն այս առիթով, ողջունում եմ այսօր բոլորին։ Բացի այդ, ուզում եմ նաև նշել, որ Հայաստանի գիտությունների ակադեմիայի արվեստի փաստորեն ինստիտուտը ձեր մասին գիրք է գրել։ Գիտեք ինչ, թողարկվեց գիրք, այո, Մարգարիտ Ռուխյանի գրվածքը, որի հայերեն թարգմանությունը էլի արեց Լիլիթ Արտեմյանը, որը որ այսօր պիտի ելույթ ունենա Կարդինիկի հոլում, եւ այդ գիրքը մի քանի օր առաջ ներկայացվեց Providence-ում, հավանաբար Նյու Յորքում էլ դուք շուտով ունենակ այդ գիրքը։ Ինչպիսն է անվանումը։ Կոնստանտին Պետրոսյանի աշխարհը, այսպես է, երեք լեզվով, հայերեն, անգլերեն, բայց բնագիրը գրված է ռուսերեն, բայց ես կարծեցի, որ ավելի ճիշտ է, որ թարգմանություն լինի անգլերեն եւ հայերեն, որ մարդիկ կարողանան ավելի շատ ծանոթանալ այս գիրքին։ Իսկ ինչպես կարող են ծանոթանալ եւ ձեռք բերել։ Եթե կուզեն, հավանաբար ձեզ կարող են դիմեն եւ մենք կարող ենք կոնտակտի մեջ լինել, եւ ձեր միջոցով կարող եմ այն նրանք, ովքեր որ ուզենան այս գիրքը ձեր բերել, ինչ չէ, սիրով։ Այո, արձագանքի կարձագանքին, որպեսզի ստանա գիրքը։ Ուզում եմ նաեւ հարցնել Բոստոնի Երևան երգչախմբի եւ նվագախմբի մասին, որի գեղարվեստական ղեկավարն եք դուք։ Մի քանի խոսքով, եթե կարելի է։ Սիրով։ Ինչպես գիտեք, հայր Օշական Մինասյանը, որը ստեղծել էր այդ երջախում, նվագախումբը, մոտ 60 տարի առաջ, երկար տարիներ ղեկավարեց, բայց ցավոք սրտի իրեն վաղճանից հետո, որը որ եղավ 10 տարի առաջ, արդեն վերջի 10 տարիներ ես եմ ղեկավարում, մենք փորձում ենք պահպանել նույն սկզբունքները, նույն տրադիցիան, ինչ որ եղել է հայր Օշականի ժամանակ, և նվագախումբ, և երջախումբ, և իրենց ուրեմն խաղացանկը, և մենք ունենք ամեն տարի այսպես շատ հատկանշական ծնունդի համերգներ Բոստոնում, այս տարի դա պիտի կայանա դեկտեմբերի 15-ին, հրավիրում եմ, եթե
ցանկացողներ լինեն ժամը 3-ին Քեմբրիջի Սուրբ Երրորդություն Եկեղեցիի մեջ եւ միգուցե հույսով ունենանք որ մի որից օր նաեւ Նյու Յորքում էլ այստեղ էլ ելույթ կունենանք ծրագրերը մեծ են մենք միշտ հավիրում ենք այդ նվագախմբով երգչախմբով ելույթ ունենալ շատ հայտնի երգիչներ եւ ուրախ ենք որ կարողանում ենք պահպանել մեր հայկական արվեստը պատշաճ մակարդակի վրա Եվ հայկական արվեստի եւ երգերի մասին խոսելիս պետք է նաեւ հիշել Հայաստան երգը Ռուբեն Մաթեոսյանի կատարմամբ, որի հեղինակը դուք եք։ Շնորհակալություն ձեր արվեստի, ձեր ներդրման համար, շնորհակալություն ներկայության համար այստեղ։ Շնորհակալություն ձեզ, որ առիթ տվեցիք ինձ հանդիպել ձեր միջոցով Նյու Յորքի հայությանը։ Շնորհակալություն։ Համերգի երկրորդ բաժինը արտառոց էր։ Հատկապես այս առիթով Հայաստանից հրավիրված դաշնակահարուհի Լիլիթ Արտեմյանի մասնակցությամբ որն հանդես եկավ իր բացառիկ կատարումներով։ Այս պահին մեծ սիրով ձեզ եմ ներկայացնում միջազգային մրցույթների դափնեկիր դաշնակահարուհի արվեստագիտության թեկնածու Լիլիթ Արտեմյանին։ Բարև ձեզ, Լիլիթ։ Շատ հաճելի եւ շատ պատվաբեր, որ այսօր ես պատիվ եմ ունեցել ելույթ ունենալու Նյու Յորքի լավագույն բեմահարթակներից մեկում, Կարնեգի հոլում, որի համար շատ շնորհակալ եմ կազմակերպիչներին, շատ շնորհակալ եմ, որ ներգրավել են որպես պատվավոր հյուր։ Այսքանը։ Ինչ եք ներկայացնելու այսօր այստեղ մեր հանդիսատեսին։ Այսօր այստեղ կներկայացնեմ, քանի որ համերգը նվիրված է մեծ ան Կոմիտասի 150-ամյա հոբելյանին, այսօր կներկայացնեմ Կոմիտասի պարերից, որոնք հենց իր գրվածքներով օրիգինալն են ոչ մշակումներով եւ կներկայացնեմ որոշ ստեղծագործություններ հայ կոմպոզիտորների ինչպես նաեւ կներկայացնեմ արևմտա եվրոպական կոմպոզիտորներից Ֆրեդերիկ Շոպենի ստեղծագործություններից մեկը հարուստ ծրագիր եք նախատեսել մեզ եւ մեր հեռուստադիտողների համար եւ հանդիսատեսի համար ինձ հետաքրքիր է որպես դաշնակահարուհի որպես կատարող ունենք սիրված կոմպոզիտոր որի ստեղծագործությունները ել ավելի հաճիկով եք ներկայացնում Գիտեք, ցանկացած կատարողի համար իմ կարծիքով շատ կարևոր է կոմպոզիտոր կատարող կապը։ Այսինքն, եթե նվագում ենք որևէ ստեղծագործություն, պետք է այնպես անել, որպեսզի այդ կոմպոզիտորը սիրվի։ Ու ցանկացած ստեղծագործության, երբ որ ես մոտենում եմ շատ սիրով ու փորձում եմ հասցնել ունկնդրին այն գործերը, ինչ որ նա կատարել է։ Այսպես Լիլիթ, իսկ ձեր անձնական ծրագրերը այս պահին Նյու Յորքում եք։ Հետագայում ուր եք գնալու, ուր եք մեկնելու եւ ինչ ծրագրով։ Դեռևս հետագայում մեկնում եմ Երևան, այնուհետև ծրագրերի մեջ որոշ փոփոխություններ կան, առայժմ չեմ կարող հստակ ասել ձեզ։ Երևանում համերգներ կունենամ, կշարունակեմ, տեսնենք ինչպես կստացվի։ Դեռ գաղտնիք եմ, բայց շուտով կբացահայտվի։ Շնորհակալություն հարցազրույցի համար, Լիլիթ։ Նմանապես, շատ շնորհակալ եմ։ Համերգի վերջում Լիլիթ Արտեմյանը կատարեց Կոստանտին Պետրոսյանի հատուկ իր համար գրված գործը Լիլիթի համար։ Thank you.
Համերգից հետո դոկտոր Սվետլանա Ամիրխանյանին եւ իր թիմակիցներին շնորհավորեց Թեքյան մշակութային միության պատվոնախագահ Հակոբ Վարդևարյանը եւ կոմպոզիտոր Կոստանտին Պետրոսյանը։ Սիրելի բարեկամներ, այսօր չեմ գիտեր թե Թումանյանի եւ Կոմիտասի հոգիները Թիֆլիսի եւ Երևանի մեջ ինչ սկացում են ունենալ։ Ես չեմ խորհրդարանում տարի առաջ Մերաս երկու մեծերը իրենց երևակայության մեջ անցուցած չնայել, որ այս աշխարհի մեծ ոստանի Նյու Յորքի մեջ եւ այս շատ քեղեցի համերգասրահի մեջ երիտասարդներ պիտի քան եւ հիշեն այս մեծ անունները։ Այս ամբողջ երիտասարդներուն առջև, որոնք ցահարը հայ մշակույթի Հայ արվեստի առաքելությունն է, որ կկատարեն եւ վստահ եղեք, որ անոնք պիտի շարունակեն այն գործը, որ մենք կրենք։ Այսօր ներկեց է շատ վաստակավոր գրտական մշակը, պրոֆեսոր Վարդան Գրիգորյան։ Պրոֆեսոր Վարդան Գրիգորյան մեծ ծառայություն տված է ընդհանրապես գիտության եւ մշակույթին այս խոշոր քաղաքի մեջ։ Ես վստահ եմ, որ այսօր եկավ, հրճվեցա, նաեւ իր հայրական խոսքը իմ միջոցառս պիտի փոխանցի, ասելու համար դրակ շարունակեցեք այս գործը, սակայն ասոր հետ նաեւ մի որնակ ձեր մայրենի լեզուն, ձեր հայերեն լեզուն, հայերեն Դոկտոր Սվետլանա Ամիրխանյանը, Բարդասարյան, որոնց 10 տարի ներ ես, ավելի քան 10, ինձ մոտ 20 տարի ծանոթ է, մեծ գործ է կատարած, քաչալերեցեք, շարունակեցեք, հոսքով ամենաց։ Բայց այլոր աստղաթափը, որը մենք ներկա տվեցինք եւ մտած ունեցինք այս երիտասարդների Երանը երիտասարդների կոմանդը, որը հրավիրեց մեզ այս հիանալի բեմից, պատշաճ է, որ այդ երիտասարդները հատկապես այդ բեմի վրա ելույթ ունենային, եւ դրա համար մենք պիտի շնորհակալություն լինենք եւ երաշխիքով լինենք Սվետլանա Ամիրխանյանին եւ Սիմին կազմակերպությանը եւ բոլոր այս ժյուրի անդամների, որոնք շատ մաղթի ձևով ընտրեցին այս երեխաների, որոնք որ պիտի շարունակեն մեր ավանդույթները մեր մշակույթը զարգացնենք, եւ դա շատ շատ կարեւոր է, որ 10 տարի Հայաստանի 110 տարի ծառայությունը դասի երիտ այս բանը շարունակվի։ Մեզ ևս մնում է միանալ շնորհավորանքներին եւ այս 10-ամյա կազմակերպությանը մաղթել հարատեվություն, ազգային բարձրորակ երգն ու երաժշտությունը մեր զավակներին ներարկելու եւ նրանց միջոցով աշխարհահռչակ բեմից մարդկանց ներկայացնելու համար։ Մաղթենք Direct Help to Armenian People կազմակերպությանը դոկտոր Սվետլանա Ամիրխանյանի գլխավորությամբ տոկոնություն այս ազգանավեր գործը շարունակելու եւ իհարկե բոլոր նվիրատուներին այս հայապահպան օջախը քաջալերելու համար։ Շնորհավորանքներ եւ շնորհակալություն։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապեսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործողարա վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաս, ծննդյան, մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո եւ ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից հաճելի պահեր պատճառելով ձեզ եւ ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, Արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.instagram.com/amvideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.ardzagangtv.com կայքում։
կհանդիպենք հաջորդ շաբաթ։